մշեցի առաքելն է, ով տանել չի կարողանում հակաազգային և անարդար երևույթները։ Նոր տարի է, նոր տարի, ծնանուշի իմ բարի, ես գիշեր մեր տուն նարի, տոնացարը զարդարի, դրելի դրելա։ Գալիք նոր տարի շնորհավոր, ճաշճա։ Ես կասեի ոչ թե գալիք նոր տարին, այլ դալիք նոր տարին։ Որ են գնամ մանչս։ Բաղրամյան կշի։ Գնանք Օրբանը դե։ Մանչս, նոր տարին տեխաս մոտրի պես բանա։ Տարին մեկ ուզես, չուզես պետի անսկասնես։ Չես կրնաս, դի գիրա լավ կողմերն ունի։ Քանի մորում կհանգստանաս կոնե, լավ կուտես կխմես։ Ինչ կա, լեննականից էլ է ասել է ստեղես տոնածարով, ինչ գործի ես։ Դե խարը էլի, մարդի ուտին ծաղիք ծախը, հուլիսի մեկին պուչի, օգոստոսին է պլավկա։ Ես սեզոնին է դա տեստիս, տոնածարք ծախը։ Աստորեն տոնածարը էժանով արնում ես ծանգով ծախը մեզ։ Չէ հա, համի տոնածար էժան չես կրնա արնի, ծամեր պաբուսքեն են տերևերին։ Այգուս կդրեն պերեն բաղրամյա ծախը մեզ։ Ինչ ասեմ։ Այ բալա, տոնածարը կդրելը, էդի պրեզիդենտի կարոնայի դեմը կդրելու պես բանա, չի թույլը տրվում։ Տոլավ է, հերիք է կլոխը ստանիս, ինչ անում եմ լավ եմ անում։ Կլոխը ծիդելնիկին է ստանիս լավ ես անում։ Ես շկեն ես ոպար։ Ինչ անում եմ լավ եմ անում, կոտ տիրուն անը շնորավոր եմ ես, էլը։ Ձերը դողիխ բայի, հիմա քո կդրաս ծարի փոխարեն դու կլինես ես այգում, էղա։ Հոպաճան հանան ձստից։ Ոս թե հանի, դղաճան, հլմյադիսնայի, ես ինձ ոս թույլ կտամ ծարը, քո կհանան է։ Հանես որ շնորհավոր ամանոր և սուրբ ծնուն, ձերը դողիխ բայի արա։ Դոնա ծար, կդոնա ծար, հեյ! Yeah.